Լվովում ընթացող բռնցքամարտի ակարգի միջազգային մրցաշարում հայ բռնցքամարտիկները բավականին հաջող են հանդես գալիս։ Մրցավայր մեկնած մեր 8 բռնցքամարտիկներից 3-ն արդեն եզրափակիչում են եւ կպայքարեն ամենաբարձր հարգի մեդալների համար։ Եվս 4 բռնցքամարտիկ հայրենիք կվերադառնան բրոնզե պարգևով։ Պետք է նշեմ, որ մրցաշարը բավականին ուժեղ կազմ է հավաքել, այստեղ են ժամանել նույնիսկ Կուբայի, Ֆրանսիայի եւ Հունգարիայի ուժեղագույն բռնցքամարտիկները, եւ պետք է նշեմ, որ այս մրցաշարը մեր մարզիկների համար ուժերի լավ ստուգատես է։ Այն որ Լվովյան մրցաշարը ստացված է հայ բռնցքամարտիկների համար, դրանում երկու կարծիք լինել չի կարող։ 7 մեդալ, որից 3-ը կարող են լինել ամենաբարձր հարգի։ 57 կիլոգրամ քաշային կարգում եզրափակիչը բացառապես հայկական կլինի։ Այստեղ ոսկե մեդալի համար կպայքարեն Ժորժիկ Մարությանն ու Արթուր Բազյանը, ով մեծ առավելությամբ պարտության մատնեց Ուկրաինան ներկայացնող Անդրեյ Օհորնյուկին։ Ընդ որում 3-րդ ռանդում հայ մարզիկը մրցակցին ենթարկեց նոկդաունի։ Եզրափակիչում է նաև եվրոպական խաղերի բրոնզե մեդալակիր 63 կիլոգրամ քաշային Կարեն Տոնականյանը, ով պարտության մատնեց Ֆրանսիան ներկայացնող Լաունես Համարլուին։ Եվս 4 բռնցքամարտիկ 52 կիլոգրամ քաշային Բարեղամ Հարությունյանը, 69 կիլոգրամ քաշային Գուրգեն Մադոյանը, 81 կիլոգրամ քաշային Գոր Ներսիսյանն ու 91 կիլոգրամ քաշային Նարեկ Մանասյանը հայրենիք կվերադառնան բրոնզե մեդալով։ Այս մրցաշարում ավելի բարձր հարգի մեդալից հատկապես զրկվեց Նարեկ Մանասյանը, ով կիսաեզրափակիչում առավելություններ մրցակցի նկատմամբ, բայց զգալ տվեց նախկին վնասվածն ու մեր մարզիկը ստիպված էր չշարունակել մենամարտը։ Այդուհանդերձ բռնցքամարտի հայկական ֆեդերացիայի նախագահ Հովանես Հովսեփյանն, ով այս օրերին մեր մարզիկների կողքին է, մեր տղաների մրցելույթները դրական է գնահատում։ Ընդհանուր առմամբ գոհ եմ, բայց լավ չստացվեց, որ Նարեկ Մանասյանի բոյը ասենց ստացվեց, որ չկարացանք շարունակենք բոյը, ձախ աչ ձեռով ուդար ստացավ ձեռին ու ձեռը բռնվավ, չկարացավ շարունակել։ Եթե չէ եզրափակիչում ինձ թվում է ու թեկնածու մի հատ էլ չեմպիոնիկ ունենայինք, ընդհանուր 3 հոգի ունենք ֆինալում, տեսնենք, չեմպիոն արդեն ունենք, որովհետև 57 կիլոգրամ քաշայինում մենք երկու ֆինալիստը մեր ներկայացուցիչներն են, ցույց տվեցին, որ այսօր 57-ում ստեղ էս մրցաշարում ամենաուժեղները մենք ենք, 63 կիլոգրամում էլ Տոնականյան Կարենի վրա շատ մեծ հույս ունենք չեմպիոնի։ Դենս հույս ունենք երկու չեմպիոն, 7 մեդալ, ընդհանուր առմամբ դա ինձ թվում է շատ լավ արդյունք է, որով մեզ կբավականացնի։ Տեղեկացնենք, որ Լվովյան մրցաշարի եզրափակիչները կկայանան հոկտեմբերի 12-ին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։